Բարի երեկո բոլորին Արտաշաբան գյուղից։ Հիմա մենք սպասում ենք, որ պետքա ընտանի կենդանիները կովերը գան եւ հորթերը հիմա եկան։ Էս է ցլիկը ձեն անում։ Հələ մի հատ ասա մու։ Ահա։ Քանի որ մե ժողովրդը փախնում է, ես այլևս այսքանը չեմ նկարի, մենակ կովերը կգան նոր։ Հետո որ նկարում ես, ասում ա ինձի մի քցի։ Ալիքի մեջ դե լայքեր նավսյակի դրեք ու բաժանորդագրվեք, չէ՞, Անին էլ ասում։ Հա ու լավ էլ անում ենք, որ եղունգները սևացած են։ Գործարար մարդիկ ենք։ Այո, չէ, ձեր նման բյուլարուչկա։ Դավայցի։ Մեր Արինան եւ Թամարան ցանկանում են պատմեն, թե ինչպես է գյուղի կյանքը անցնում։ Դե եկեք մի հետ գնացեք, արդեն դուք եթերում եք։ Այո, ներկայացիր, խնդրում եմ, ով չգիտի ճանաչի։ Կիրակոսյան Ռաֆել։ Այո, Կիրակոսյան Արինա։ Եղավ իսկ նկարողով, ա Կիրակոսյան Նարինեն։ Եվ ինչպես ենք մենք անցկացնում մեր ամառանոցում հանգիստը, լավ։ Իսկ ինչ ենք սպասում, հլը պատմեք։ Կովերին։ Այո, կովերին։ Ժամ 8-ին գալիս են։ Արի այս կոմ, դու Արինա։ Խոսա, մի շեղվի։ Պատմի, ո՞նց ես անցկացնում, կովերին ես սպասում, ի՞նչ խորհուրդներ կտակ։ Արդյոք ամառանոցում ավելի լավ չի, քան ստե Բագամյան կղզիներում, Բահամյան, չէ՞։ Ուաու, տեսնում եք ժողովուրդ, այսենց են նայում Նարինե Կիրակոսյան լրագրողին, ոչ թե ձեր նման կոմենտներում հիմարություններ գրում։ Մերսի Էմա ջան։ Պրիվետ։ Քեզ չնկարեցի, արխեն քշա։ Կտրելու բան չկա։ Մերսի։ Տեսնում եք վաղահաս խնձորա, չէ՞ սա։ Երկուսն վաղահասին դա չի հասնի։ Էս պետքա վարդագույն լինի։ Մի հատ կծի տես համով, ա։ Համով է տապում։ Հասելա թթուա դեր։ Բաշկելա ի՞նչ։ Բաղուն ես ծծը սիրում եմ։ Հիմա դու փորձի։ Հետո մի քանի։ Քշերտն չի կայվել դա։ Դասը քշերտ ծառի։ Կողնի թթուա։ Օլալա։ Կոքաշը 10 եմ, կծածը 10 եմ։ Հիմա Ռաֆայելը։ Տեսնեմ քո կծած չափը։ Հա, քեզ համար լավ է թթուջի։ Մամալոց, չէ՞, բայց ես ցուցում եմ։ Արդեն սովորել եմ թթուջի։ Հայդե Ռաֆայելը, Թամարան եւ Արինան մանկական ալիք ունեն, ով երեխաներ ունի։ ՆՏԱ։ RTA Ալիքը, Ռաֆայել, Թամարա, Արինա, Թիվի։ Դե դու ասա, ես քո ալիքը չեմ ուզում գովազդեմ, դու գովազդի։ Գովազդի համար փող ես տալու ինձ։ Չես ուզում բաժանորդներ։ Չեմ ուզում։ Ես էլ փորձեցի։ 11 հատ կտած բան։ 11 հատ։ Նայ, 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 հատ կտած բան։ 12։ Մի խոսքով մենք երեխաների հետ շատ լավ ժամանցենք։ Ունեցել։ Ուրիշների հետ էլ ժամանցենք։ Կարևորը որ այնքան զովաստ է, չէ՞։ Հա։ Ոչ մի քրտնել, ոչ մի, հա։ Հասակովերի գայս։ Այո։ Ժամը քանիսն է։ 8-ին։ Հիմա 8-անց է, այլ չկա։ Ընդ կուկին ճանաչում եք, այնուս կուկին էլ եք ճանաչում։ Լորիսին տվել են ուրիշներին, չէ՞։ Բայց այս երկուսները առաջին նույն դարով են սկսվում։ Այո։ Կոկո եւ կուկի, չէ՞։ Կոկո կտարում ենք։ Մենք ամառանոցում ամեն օր խորոված ենք համարյա ուտում։ Ես մտածում եմ, որ խորովածը շատ լավ բան է, չէ՞։ Հայ։
բան է։ Ինչի շատ է լավ բան է։ Ինչ։ Այս մեր քարերը հետո ձեզ ցույց տամ, մարդիկ կան, չեմ ուզում իրենց ցույց տամ, որովհետև ճումն է լավ ավտոյի հետևում։ Բայ ավտոյի տակ քցես։ Հլա արի իսկոն։ Հլե դրանց նայ։ Մի խոսքով հիմնական մենք խորոված ենք, չէ՞ ուտում, բայց Արինա, դու ի՞նչ ես առավոտյան կերե, կաթնով, չէ՞։ Այո, գյուղի կաթիկը, Նինա տատիկը մեր համար կթում է, չէ՞։ Խաշիսյան է երեխի։ Եկեք իսկոն, եկեք, եկեք, եկեք։ Այ մարդ երկու րոպե նստայեցինք, այս ինչքան մեքենա է եղավ։ Երեխաները, ես ուզում եմ պատմեմ, թե մենք ինչ ենք ուտում, մենք ասեցինք կաթիկ, կաթնովիկ, հետո ձված ենք ուտում գյուղի ձվով, ու մեկ էլ խնձոր, այո, մերք էլ գինաս ունենք, չէ՞ կերանք, հա, ու մեկ էլ մալինա, շլոր ունենք, այո, մալինա, ու մեկ էլ Ինձ ամենաշատը մարդ է ես հնդկահավ ունենք, հնդկահավի մասին մենք նկարել ենք, բայց հետո վերջում, որ իրանք լավ քաշ հավաքած լինեն, հորթերին նկարել ենք, հորթերին այո, բայց կովերին ոչ, հիմա սպասում ենք կովերին, մի քիչ ենքում գնացեք, որտեվ իմ կամերան քան չի բռնում, այստեղից խոսեք, բացի այդ մենք ինչ ենք սարքում, կամպոտիկներ, չէ՞, ու մեկ էլ կաթնով, դե դու կաթնով ինչքան լինի կուտես, ինչքան լինի կսովածանամ կուտես, հա, չէ, ինքը կաթնով, տեսեք, մարդը պարում է, կամպետով, լայ, մա ես պարում, լամբադա, ըստեղ պետք է երաշտություն լինի, հլա երգի ոնց է, ծկ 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 ծ լավ, բասենք հենց կովերը կա, մի հատ է կովերի հետ միանանք, ծիծերմակները, մուտք արդեն կովը եկավ, հեսը, կատում ենք, մուտ աստեղ, բայց ինձ սիրուն են, ես երկու հատն են ինատ տա, շոտ են, չին երկու հատ, ստե երկու հատա, ահա, հեսան, ստասի եսա բունն են, չէի տես է տես, գիտես չէ, սրանք չինացներն ու ճապոնացները ձելի կատ եսա, ես դաները, մութության մեջ, բայց բունը հենա մի հատ է, սպասի այդ բունն է նկարենք, հենա պատի վրա, այս տե լավա երևում, ես էլ հավերն են, արդեն թարը, նա տա բաց է, ես թողում, դուրը հավերի, պագեմ, սյո, Ես կրվարարա է ես ակլորը, լավ, բայև ոյ ակլորա, լավ, սիրելի ընկերներ, այսօրվա եթերը այսքան, ստեսություն, բաժանորդագրվեք, ով չի բաժանորդագրվե, և բութիկները վեր հավանության նշանները գյուղից, Նարնիկ Իրակոսյանը ձեզ համար, Mm-hmm.